Դաշնակցության Հայաստանի կառույցի առաջիկա երկու տարիների ռազմավարությունը մշակվել է Աղավնաձորում անցկացված Գերագույն ժողովում։ Մարտավարությունը արդեն կհստակեցնի ընտրված նոր կազմը։ Գերագույն մարմնի 15 անդամների թիվը կրճատվել է 9-ի, որոնցից նոր ընդգրկված են 3-ը։ Փակ գաղտնի քվեարկություններով 100-ից ավելի մասնակիցները վերընտրել են նաև ներկայացուցիչ Արմեն Ռուստամյանին։ Սա չի նշանակում, որ քննադատություն չի եղել։ Պարզապես համաձայնել են, որ ընտրված ուղեկցից շեղում չի գրանցվել։ Այդպիսի գնահատական չի տվել Գերագույն ժողովը, ընդհակառակը համարել է, որ մենք արել ենք պաստողումներ ունենք, բայց ընդհանուր գծերով գնահատվել է ճիշտ, եւ սա է կարեւոր։ Դրա համար դուրս ենք եկել միասնական այդ ժողովից։ Արան Ռանյանը նոր ընտիր անդամների թվում է։ Հաճախ այս ժողովրդավար մտնոլորտը համարվում է ինչ-որ պարակտում կամ ինչ-որ հակասություններ, այնինչ եթե մենք իսկապես ուզում ենք ժողովրդավարությունը, պետք է պատրաստենք, որ թե հասարակությունում, թե հուսակցությունների ներսում պետք է լինի կարծիքների բախում, եւ իհարկե նաեւ այդ ժողովրդավարական քննարկումները պետք է բերեն նաեւ ինչ որտեղ փոփոխությունների, այնպես որ ժողովրդավարությունը փորձեք նաև դուք էլ սովորեք։ Սա վերջին 10 տարիներին առաջին հաշվետու ժողովն էր, որ գումարվում էր ընդդիմադիր դաշտում գործունեության ընթացքում։ Անկեղծ քննարկման ժամանակ ձեռքբերումներին զուգահեռ մատնանշել են և բաց թողումները։ Տարբեր ձևաչափերով իշխանության մաս կազմելու մոտ 10-ամյա ժամանակահատվածում կուսակցությունը շատ խնդիրներ լուծել է, շատ հարցեր էլ բաց են մնացել անբավարար քվեների հետևանքով իշխանության մեջ դաշնակցության համեստ ներկայության պատճառով։ Կիսատ քայլերը ամբողջական չեն դառնա, քանի դեռ դաշնակցությունը լիարժեք իշխանություն չէ։ Մենք մեր հստակ ծրագիրը, գաղափարները, պատկերացումներն ու լուծումներն ունենք, եւ մենք այսօր վստահ ենք, եթե դաշնակցությունը չեկավ իշխանության, այս բաները էլի կիսատ պրատ են լինելու։ Ով էլ գա բացի դաշնակցությունից, սա չի անելու։ Իմ դրա համար մենք որպես ընդդիմություն բնականաբար իշխանության գալու խնդիր ենք դնում։ Հենց էս է այս հայտարարության իմաստը։ Որպեսզի մենք կարողանանք այս ամենն անել, մենք պետք է ունենանք վճռորոշ դերակատարություն իշխանություն ունենալու մեջ։ Իշխանությունը մերը պետք է լինի, որ կարող ենք ամեն ինչն անել, որ նաև լիարժեք պատասխան տանք։ 1998-ին հունի մեջ դրված ազգային պետական ուղեկիցը ևս խաթարվել է եւ վերահաստատման անհրաժեշտություն ունի։ Հայաստանի ու Թուրքիայի միջև հարաբերությունների կարգավորումը վտանգում է ազգային անվտանգությունը։ Ղարաբաղի հիմնախնդիրը չի լուծվում Արցախի ժողովրդի 1991 թվականի անկախության եւ 2006 թվականի Լեռնային Ղարաբաղի Հանրապետության սահմանադրության դրույթներին հավատարիմ։ Ավելին, ընդլայնելով հայ-թուրքական ճակատը, Հայաստանի իշխանությունները թույլ են տվել մեծացնել Ադրբեջանի ու միջազգային հանրության ճնշումները։ Խաղաղության պարտադրումը նշանակում է, որ ինչ որ մի բանաձև մշակվում է մյուսների մոտ, եւ այդ բանաձևը ուժով պարտադրում են կողմերին։ Բնականաբար, որը որ այդ բանաձևից դժգոհ չի, նրան առանձնապես դա պետք չի պարտադրել։ Պարտադրում են նրան, որ դա ձեր չի տալիս։ Այդ պարտադրանքի էլեմենտները ես տեսնում եմ այս ամենի մեջ։ Դաշնակցությունը իշխանափոխության նախապատրաստվում է հերթական ընտրությունների միջոցով։ Ցնցումները կիսապատերազմական վիճակում գտնվող երկրի համար վտանգավոր են։ Կուսակցությունը, սակայն, չի բացառում եւ ֆորս մաժորային իրավիճակները, որին ևս պատրաստ է։ Հայաստանը վաղուց արդեն կորցրել է իր լիմիտը, այսպես ասած, վստահություն չվայելող ընտրությունների միջոցով ձևավորի իր իշխանությունները։ Շատ ավելի լուրջ փորձություններ կարող է մեզ սպասեն, եւ այդ հետընտրական լարվածությունները գնալով կարող է ավելի սաստկանան, որտեւ ամեն ինչ իր չափն ունի, եւ ժողովուրդն էլ մի օր իսկապես գա այդ եզրակացության եւ այդ ամբողջությունը ինքնաբերաբար կարող է առաջանալ։ Մենք անգամ չենք էլ բացառում, որ այսօր կարող է սոցիալական ապստամբություն առաջանալ։ Ազգային ուղեկցի վերականգնում, սոցիալական արդարության հաստատում, քաղաքացիների իրավունքների պաշտպանություն, երկրում նոր իշխանության ձևավորում։ Ժողովի գերակա հրճակած այս խնդիրները հետևողականորեն լուծվելու են եւ ընդհացակարգի համաձայն քննարկվելու են 2 տարի հետո գումարվելիք Դաշնակցության Հայաստանի Գերագույն մարմնի հաջորդ ժողովում։ Աննա Բալյան, Հովհանես Քյոսեյան, Երկիրն այսօր։